Ողջույն եւ բարի գալիս իմ ալիքսիրուններս։ Ինչպես եք, հուսամնավ եք, սկսում եմ հերթական վլոգը։ Ու աղջիկներ ջան, այսօր ինքամ լիքը պլաններ ունեմ, չեք պատկերացնի, նախտենից պետքա դուրս գամ, լիքը այսպես օրս հագեցածա լինելու, որովհետեւ խանութներ պետք է գնամ, նախանութներ գնալուց բաց զատ պետք է նաեւ պոչտա գնամ։ Այսպես լիքը բաներ ունեմ, էլի պոչտա գնամ, որովհետև թուղթ է, պետքա ես գնամ վերցնեմ։ Առհասարակ իրենք են բերում, բայց այս անգամ ես պետքա գնամ վերցնեմ, ու լիքը համ բանկ պետք է գնամ, այսպես լիքը խառը գործեր ունեմ, ու դրա համար մինի, բայց միշտ ենից դուրս գալա, աղջիկներ ջան, նախ ուզում եմ մազերս ներկեմ, դե արդեն ես ասել եմ, չէ՞։ Նախ կներկենք մազերս ու մի փոքր կդիմահարդարվեմ։ Ճիշտն ասած, այդպես շատ տենց վառ չեմ դիմահարդարվում ես առհասարակ, բայց կփորձեմ այսօր ձեզ համար թեկուս մի փոքր դիմահարդարվել, որպեսզի դուք ձեր կարծիքները մեկնաբանություններում, որովհետև դուք խնդրել էիք, ես էլ միանշանակ ձեր խնդրանքը կատարում եմ։ Այնպես որ մեկնաբանությունների բաժնում ակտիվ կարող եք գրել։ Տեսնեմ, էլի։ Այսպես աղջիկներ ջան, շատ շոգ է, տեսեք, ես վիճակը շոգ, ահավուրա շատ, նաթես ես կոշմարնի վիճակ շոգ, ու այդ շոգիտ մարդ չեր կարողանում քնի, այդ վիճակնը չեք պատկերացնի, այնպես որ աղջիկներ ջան, տեսնենք ինչ ենք անում, ուրեմն դեռ ես ձեզ անպայման կմիանամ, սիրուններս, այնպես որ ձեզ մաղթում եմ բարի դիտում, գեղեցիկ ու հիանալի օր և օրվա ավարտ, և այնպես որ աղջիկներ ջան, մնում ենք ինձ հետ ու նայում ենք մինչև վերջ, այնպես որ ես դեռ կմիանամ, սիրում եմ ձեզ, մնացեք ինձ հետ, կհանդիպենք շատ շուտով, երի կմիանամ։ Սիրուններս, ու ճիշտ ես հետ կիսվեմ իմ ճաշով, որովհետև ուզում եմ, չնայած այս ճաշը ձեզ ծանոթ աղջիկներ ջան, քանի որ դեր նախաճաշն են առհասարակ ուտում, բայց իմ մոտ նախաճաշ գիտեք չկա, ես ճաշում եմ, հիմա մեր մոտ ժամը 12-ը մի փոքր ավել է, ու հիմա իմ նախաճաշի կամ իմ դեպքում ճաշի ժամն է, այստեղ արդեն գիտեք, սովորական յոգուրտ է, նատուրալ առանց հավելումների և խնձոր եմ ավելացրել, այսպես է կլինի իմ ճաշը աղջիկներ ջան, և հետո արդեն ես սնվում եմ երկու անգամ օրը, 12-ին և 1-ը ժամը 5-ից հետո, դա ևս երևի ձեզ հետ կիսվեմ, թե ինչ եմ երեկոյան սնվելու, այդպես սիրուններս, մնացեք ինձ հետ միանշանակ, ձեզ մաղթում եմ բարի դիտում, ես ձեզ շատ եմ սիրում, գնացինք։ Սիրուններս, ուրեմն որոշել եմ մազերս ներկել, կներեք աղմուկի համար, որովհետև իմ մեքենան միացրել եմ լվացքի և դրանից ա ու աղմուկա, երևի կլսկի, բայց դե ինչ անեմ, որովհետև ես լվացք ունեի հավաքել արդեն ու պետք է լվացվար, դրա համար մեքենան միացրել եմ սիրուններս, ուրեմն ուզում եմ ներկեմ մազերս, որպեսզի ձեզ ներկայանամ արդեն նոր տեսքով միանշանակ ու դուք ձեր կարծիքը կարծեք, կարտահայտեք միանշանակ մեկնաբանությունների բաժնում, չգիտեմ ինչ գույն կստանամ, բայց յոս ֆիրման գիտեմ լավն է, այս կոնդիցիոները ինձ պետք չի, ես չեմ օգտագործում, հիմա սրանք խառնեմ իրար ու կանցնեմ գործի, աղջիկներս, պրոցեսը ձեզ ցույց չեմ տա, դե որովհետև ամենասովորական պրոցեսն է, իմաստ էլ չկա ցույց տալու, դուք գիտեք ներկելու պրոցեսը, հետո արդեն որ ստանամ, միանշանակ կմիանամ ձեզ ու այսօր էլի լիքը գործեր ունեմ, պետք է տնից դուրս գամ, խանութներ գնալու, երկու բան ունեմ առնելու, դե միանշանակ այդ գործը միշտ է կա, բայց էլի դեղ ունեմ էլի գնալու, դրա համար այնպես որ սիրուններս, ու ոնց ձեզ դուք խնդրել եք, որ դիմահարդարվեմ, այսօր անպայման ձեզ համար մի թեթև կդիմահարդարվեմ, այնպես որ սիրուններս, մնացեք ինձ հետ, ես դեռ օրվա մեջ ձեզ կ… Սիրուններս, ես էլի միացա ձեզ, ուրեմն պատրաստվում եմ տնից դուրս գալ, սիրուններս, դե արդեն ասել է չէ, որ լիքը գործեր ունեմ անելու, այնպես որ այսօր տենց խառը օրա ու շատ հագեցած, նայեք տեսեք, ուզում եմ ձեզ ցույց տամ, մազերս ներկել եմ սիրուններս, ստացել եմ իմ սովորական գույնը, այն ինչ որ միշտ ստանում եմ ու գոհեմ, դուրս գալիս է, որովհետև գոհեմ ես գույնից, միշտ համարյա ես գույն եմ ստանում, դե ոչ տեսնեք մի փոքր դիմահարդարվել եմ, չգիտեմ սպարվել եմ, դուք կոմենտներում գրեք, թե ոնց է, սրանից ավել, եթե անկեղծ աղջիկներ ջան, ես սրանից ավել ես սպարվել բացարձակ չեմ սիրում, սա ինձ համար լրիվ բավական է, այն էլ հանուն ձեզ եմ արել, որովհետև դուք էիք խնդրել, այնպես որ սիրուններ ջան, մնացեք ինձ հետ, հիմա տենից դուրս գանք, երևի դրդրսից էլ կմիանամ ձեր ձեզ, գնամ սկզբից գործերով, խանութներով, միալ պոչտա պետքա գնամ, բանկ և հետո խանութներով, այնպես որ լիքը բան ունեմ անելու, դուք էլ մնում եք ինձ հետ, միանշանակ ձեզ բարի դիտում սիրուններս, ու այնպես որ գնացինք, տեսեք, ու…
ստացել ենք այսպիսի մազերս, նորմալ է, ես գոհ եմ սիրուններս, շպարվելու համար էլ դուք կոմենտ կոմենտներում գրեք, տեսնեմ, թե ոնց է, ձեր դուրը գալիս է, թե չէ, աղջիկներ ջան։ Այնպես որ աղջիկներս, դուրս գամ տնից, դրսից էլի միանշանակ կմիանամ ձեզ, սիրում եմ ձեզ շատ, դեռ կմիանամ դրսից։ Սիրումներս, ձեզ հետ էլի ես եմ, ուրեմն ոնց տեսնում եք, արդեն դրսում եմ, ես իմ գործերով, մազերս էլի հավաքեցի, որովհետև չեմ կարողանում, որ չհավաքեմ, նամանապան թիմա ինքամ շոգա, որ չեմ կարողանում, սովոր եմ էլի այսպես, աղջիկներ ջան, այդպես, հիմա գնամ իմ գործերը վերջացնեմ, արդեն համարա թե վերջացրեցի, մի երկու բան արեցի, ինչ որ պետք է պոչտան և ասենք բանկը, հիմա խանութներով գնամ, ուզում եմ մի ուրիշ խանութ գնամ, մարկետ, մեր տան մոտիկնը չէ, արդեն գիտեք, ուրիշն եմ ուզում գնամ, այնպես որ տեսնեմ ինչ եմ առնելու, թե սովորական էլի ամեն օրը կարելի ասել, այդպես աղջիկներ ջան, կեսօրը ու ահա որ վառումը չեք պատկերացնի, դե կեսօր ասելով ժամը այդպես երևի 4-ը, հա, 4-ի կողմերը, վառումը արևը ահա որ, ստեղի արևն էլ մի հատ անտանելի արևը վառող, այս երկրի արևը կաշմարն է, շատ շոգը չեք պատկերացնի, մազերն էլ հա, իմ մազերն է թափած, ես չեմ կարողանում, հա շատ եմ ուզում, որովհետև ամուսինս էլ է խնդրում, ճիշտ որ ասեմ, միշտ խնդրում ազմա, սպստի ոլոսը, այդպես էլ է, միշտ խնդրում ասմա, բայց դե, սովոր չեմ, չեմ կարում, նամարավան տե շոգ եղանակին էլ չի լինում, այդպես աղջիկներ ջան, հիմա գնամ, տեսնեմ, ոյ, հաստեր դպրոցումը, ես Իրանուշ եմ վերցնում, արդեն գիտեք, ժամը 7-ին, ամուսինս եւս աշխատանքի է, այնպես որ ես իմ գործերը վերջացնեմ, որ հետո երեկոյան արդեն զբաղվեմ իմ ընտանիքով, տղամարդկանցով, ընթրիք պատրաստեմ, դեռ չգիտեմ էլ, թե ինչ եմ պատրաստելու, բայց դե, մինիմում այդմ կորոշեմ, ինչ պատրաստեմ էլ, աղջիկներ ջան, դա էլ է մի հատ խնդիր չէ, իմը առանձինա, դրա համար ասենք իրանցը միշտ իմ մոտ խնդիր է էլի առաջանում, բայց ոչ կորոշեմ, դա խնդիր չու, այնպես որ տեսնեմ, թե էլի որտեղից ես կմիանամ, մազերից գույնը տեսեք, արևի տակ չգիտեմ, իմ սովորական գույնն է ստացվում, ես արդեն երևի մոտ, ես այդպես ասեմ, մոտ երևի 10 տարուց ավել է, հա, 10 տարուց ավել է հաստատ, ես գույնն այն մոտ ստացվում, 10 տարուց ավել է գույնը չեմ փոխում, նախ սովորել եմ ես, հետո ամուսնուս էլ ա դուր գալի, ես բացի երանգների մեջ, դրա համար արդեն երկար տարիներ այս գույների մեջ եմ, ոյ շատ քամիա հետաքրքիր է, այնպես որ սիրուն է, տեսեք, այստեղ ձեզ ցույց տամ, այդպիսի պլաշատկա է, շներին են տանում, շներին էլ ավելի շատ դուրս են գալի շները, իրանց ավելի շատ հայաթա էլ, այսպես ասած քայլելու, մանգալու, այդպես, հիմա գնամ ես տեսնեմ ինչ եմ անում, այդ օրվա մեջ ձեզ անպայման կմիանամ, արդեն գիտեք, մնացեք ինձ հետ, սիրում եմ ձեզ։ Սիրուններս, ես արդեն վերադառնում եմ տուն, բայց ձեզ հետ զրուցելով եմ ուզում գնամ, այնպես որ ստեղ այսպիսի գեղեցիկ շենքեր են, աղջիկներ ջան, նո իհարկե մեր շենքն էլ է եւս շատ սիրում, բայց դե այստեղ ավելի սիրուն է, այդպես սիրուններ ջան, գնանք տուն, պատրաստ ենք երեկոյան ընթրիկ, երևի ինչ որ մսային համեղություն կպատրաստեմ, չգիտեմ, հավիք հեվիկները մերոնք շատ են սիրում, տղամարդիկ, համուսենց ու տղաս հավիք հեվիկներով, երևի կարտոֆիլով ինչ որ սոուս կանեմ, շատ շոգ հախը վրա անգամ, բայց քամիկա է, իմ կողմից շատ լավա, տեսնենք էլի սիրուններ ջան, կպատրաստեմ ես, ես էլ եմ ընտրելու, բայց ես հինգից հետո եմ միշտ ընտրում, վերջի անգամ որ սնվում եմ, օրը երկու անգամ եմ սնվում, ու այդ արանքներում այս ինքը առավոտ եմ սնվում, հետո առավոտ չեմ մտում, սուրճով և եթե ուտում կարող է ինչ-որ մի հատ խնձորի կես, հետո 12-ից հետո նոր իմ ճաշն է գալիս, ու հետո նոր, իսկ այդ ժամանակահատվածը մինչև 5-անց ես էլի միրգ, իսկ հետո 5-անց արդեն 5-անց կես է, պես մինչև 6-ը, ինչ-որ մի բան եմ ուտում, իմ դե ուտելիք էլի,
գրեջ կա, այսինքն հավի կրծքամիս ջերոցում դրած։ Այդ ասենք ինչ որ աղցաններ, վարունգ, մեծ լոլիկ նման տիպի բաներ։ Դե սակարան դիաբետ ունեցողների համար լրիվ տարբեր է սնունդը լինում։ Այնպես սերներս, նա գնանք տեսնենք ինչ է կանում։ Ձեզ հետ ես կկիսվեմ իհարկե իմ ընթրիքով։ Այդպես ճաշը չգիտեմ կնկարեմ թե չէ, որովհետև սովորական սոուս է, որովհետև գիտեք կարտոֆիլով եւ այդպես աղջիկներս, տեսնեմ այսօր էլ ինչ հետաքրքիր բան կլինի, միանականախ միանշանակ ձեզ համար կնկարեմ, դեռ չգիտեմ, բայց հուսամ որ ինչ-որ հետաքրքիր։ Տեսեք, այս մեր տան արդեն մոտի շենքերն է։ Ой, այն հետևի մասում աղջիկներ ջան, չունենք, տեսեք, այնտեղ արցանա։ Արցանները, ինչպես ես ասում, մարդիկ են։ Առաջ չկար դա, չունենք մենք, հիմա կա արդեն։ Ну, այսպես գեղեցկացրել են, էլի, եթե ճիշտ ասենք, այսպես գեղեցիկ ինչ որ նման տիպի բաներ։ Այդպես։ Այնպես որ սիրուններս, կմիանամ տնից։ Աղջիկներ ջան, ուրեմն ես միացա ձեզ տանն եմ արդեն ու հիմա ցույց տամ ձեզ թե ինչ եմ ես գնել, այսպես արագ-արագ անցնեմ։ Գնացինք։ Ուրեմն լոլիկ, եկեք գները չասեմ, որովհետև դուք արդեն ծանոթ եք, ուրեմն վերցրել եմ լոլիկ, վարունգ, սա ինձ համար արդեն գիտեք, սա այսպեսի պահածոյացված լոլիկա, ես սա օգտագործում եմ ինչ որ ասենք ճաշ պատրաստելու դեպքում, սրանք շատ լավն են, օգտագործում եմ, այսպեսի երկու հատ ներշիկա, այսպեսի տղայից համար եմ վերցրել, ինքնա շատ սիրում։ Այստեղ ունենք կանաչ պղպեղ, բուլղարական կանաչ պղպեղը սիրուններս, ուրեմն հա, այստեղ ունեմ հավի թևիկները, պետք է պատրաստեմ սոուս, արդեն ձեզ ասել եմ, տեսեք, ես վերցրել եմ սա ակցիայով, տեսեք, գինը վրեն գրված, ահա, ամենասովորական մարգարին, աղջիկներ ջան, ուրեմն, եւ սա այստեղ ունենք պիցայի համար նախատեսված պիցայի համար, աղջիկներ ջան, պատրաստի խմոր, սա եւս էր ակցիայով, դրա համար վերցրեցի, դե բալիկը սիրում է մեկ-մեկ ինչ որ այսպեսի կամ խոդդոգներ, այսինքն ներբիերշիկը, այսպես ներբիերշիկով եմ անում խոդդոգներ կամ պիցան ու ժամանակ-ժամանակ ինքը ուզում է։ Եվ այսպեսի կրուասան եմ վերցրել տղայիս համար, ինքը շատ շատ սիրում է շոկոլադնի, մեջը շոկոլադով է։ Այսպես աղջիկներ ջան, այնպես սիրուններ ջան, ես էլի այսպես ոչ շատ փոքր գնումները։ Սիրուններս գնացին գործում, ցույց տամ թե ինչ եմ գնել, փոքր գնումներ միանշանակ։ Դե ամեն օրը ոնց որ միշտ, ուրեմն գնել եմ սոյայի կակատ, սա մեր մոտ արժե աղջիկներ 79 ցենտ։ Բանանը գիտեք արդեն կիլոն ինչ արժե մեր մոտ։ Ուրեմն 99 ցենտ բանանի կիլոն դուք արդեն գիտեք։ Ուրեմն սիսեր եմ գնել այսպեսի պահածոյացված, սա մեր մոտ արժե 89 ցենտ։ Վարունգ, ուրեմն վարունգը 1 եվրո 49 ցենտ էր կիլոգրամը ինձ համար, եւ միանշանակ հավի թևիկներ, այսպեսի տեսեք կիլոգրամը ինչ արժե 1 եվրո 79 ցենտ, սա կիլո չկա, գրված է։ Եվ միանշանակ հաց, այսպեսի բուլկաները հաճը 17 ցենտ աղջիկներս։ Այսպես դեռ կմիանամ սիրուններս, ուրեմն խանութից նոր վերադարձել եմ տուն եւ ուզում եմ ձեզ արագ ցույց տալ թե ինչ եմ գնել, այսպես կիսվեմ ձեզ հետ արագ-արագ, արագ տեմպերով, ուրեմն գնացինք աղջիկներս, գեղեցկուհիներս գնացինք, ուրեմն այստեղ մենք ունենք գազար, գները չեմ ասի, որովհետեւ դուք արդեն տեղ եկեք, ծանոթ եք գներին, գազար եմ գնել, ուրեմն գնել եմ պղպեղ, բանան, կանաչ պղպեղ, բանան միանշանակ, սա թեյ է, այսպեսի տրուբը չկա եւ սա տղայիս համար է, դպրոցա վերցնում, ուրեմն այստեղ ունենք այսպեսի ֆարշա սովորական, սա ակցիայով է, սկիտկայով, տեսեք 2 եվրո 09 ցենտ 400 գրամ ասիրունից, դե սա արդեն հացն է, գիտեք, բուլիչկաները, ծանոթ եք 8 հատ եմ վերցրել, որ բավարարի տղայս ու ամուսնուս, ուրեմն սա սովորական էսպիսի համեմունք է, ես սրանից եմ օգտագործում, շատ լավն են, դուրս գալիս է, ուրեմն սա պանիրը, աղջիկներ ջան, ամենասովորական պանիրը, այսպես են մերոնք շատ սիրում, եւ դոկտորսկի երշիկ, ամենասովորական դոկտորսկի երշիկը։ Այսպես աղջիկներս, ես էլ իմ փոքրիկ գնումներ եմ, այնպես որ դեռ օրվա ընթացքում միանշանակ ձեզ կմիանամ։ Ուրեմն սիրուններս, մեր մոտ արդեն ժամը 5-ն անց է, կլինի շուտով 5:30 ու ես պատրաստվում եմ ընթրել։
Այսօրվա իմ ընտրիքը այսպիսինն է։ Վերջին անգամ եմ սնվելու այսօր եւ վերջ։ Ուրեմն այստեղ ունեմ հավի կրծքամիս, ջերոցում ֆոլգայի մեջ, ես այդպես եմ պատրաստում, այսինքն փալատի թեփի մեջ, ֆոլգայի մեջ, այդպես ու այստեղ լոլոլի կուվարունք, առանց ոչ մի, այսինքն ախ, ես ոչինչ չեմ անում, այնակ էս սրա վրա մի փոքր, այսինքն կրծքամիսի վրա մի փոքր այսպես ախ եւ պղպեղ, ուրիշ ոչինչ։ Այդպես երներս, ես էլ եմ այսօրվա ընթրիքը, ինձ բարի ախորժակ, գնացինք, ձեզ էլ եթե ուզում եք սնվեք, ինձ հետ միասին եկենք սնվենք, գնացինք։ Սիրելիներս, մեր մոտ արդեն երեկոյան ժամը 10-ն, մի փոքր դաժե ապել ու մենք պատրաստվում ենք արդեն պարկել, այսինքն իմ տղամարդիկն ու ես էլ եւս այսօր շուտ կպարկեմ, որովհետեւ առավոտյան 6-ից ոտքի վրա եմ, այնպես որ հոգնել եմ այսօր, հագեցած օր եմ ունեցել։ Այդպես սիրելիներս, այստեղ էլ եկեք ձեզ ցտեսություն ասեմ։ Շնորհակալ եմ, որ ինձ հետ եք, ինձ դիտում եք սիրուններս։ Այս գեղեցիկ տեսարանը վեր կավարտեմ այսօրվա այն վլոգը, կգնամ կմոնտաժեմ, որպես տեղադրեմ ձեզ համար։ Շնորհակալ եմ, որ ինձ հետ եք, դիտում եք ինձ ու մնացել եք մինչև վերջ ինձ հետ։ Եվ առհասարակ, որ իմ ալիքում եք ու այդքան լիքը կոմենտարիաներ եք թողնում։ Զգացված եմ սիրուններս, ես ձեզ բոլորից շատ եմ սիրում։ Մնացեք խաղաղությամբ, ցտեսություն, կհանդիպենք հաջորդ վլոգում. Пока-пока.